te şekken kasuruş bana lembertrel. Ayda artan kalktım yürüp klinik meyni yes yaptım. İnçek sen kanım. Այս դեպքում ոչ թե ինչ, այլ ում։ Եվ ում։ Քիսո։ Բարև մամ ջան։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչ է քեզ հուշում սիրտը։ Ախր քո սրտի տակ եւս մեկ սիրտ է բաբախում։ Բաբ։ Տեսան ինչ լավ արտասանեց քո գրածը։ Լավ էր, չէ՞, որ գիրքը նվիրեցի։ Իհարկե։ Շատ լավ էր։ Կյանքում ոչ մի պատահական բան չի լինում։ Դե լավ, Մարի, դու մի քիչ էլ խաղա, որ գնանք դու, լավ։ Բարև ձեզ, պարոն Գավթյան։ Ասում եք, բարև։ Ես էլ եմ սիրում մենության մեջ այգու անդորը վայելել։ Բայց ես մենակ չեմ, մենք Մարի հետ վայելում ենք։ Ես գիտեմ, որ այս այգում հաճախ եք լինում։ Հասմիկ։ Դե հա, մենք երբեմն անհրաժեշտ է հանգստանալ, որովհետև այսքան պարապմունքները հոգնեցնում են։ Այն կինը ձեր բարեկամուհին էր։ Ինչ կին։ Որ քիչ առաջ այստեղ էր ու կարծես ձեր տողերից էր ասմունքում։ Ծանոթ։ Մարին որոշել էր իմ գիրքը նրան նվիրել։ Ես էլ ունեմ ձեր գրքից։ Գնել եմ գրախանութից։ Թողեր ապրումներ։ Օգնում եմ, որ թեթևանաս։ Կարելի է մի հարց տալ։ Լսում եմ։ Այ, պոեզիան կարդում եմ, լրիվ այլ բան է։ Ուսմունք, մաքրություն, գեղեցիկ երազներ։ Իրական կյանքը շատ ավելի տարբերվում է։ Մենք ստեղծել ենք այն, ինչ ունենք։ Դա մենք ենք ստեղծել։ Իսկ հնարավոր չէ ապրել այնպես, ինչպես կարող ենք երազել։ Կյանքը ընթացք է դեպի կատարելություն, իսկ պոեզիան ցույց է տալիս այդ ճանապարհը։ Ավազան, որտեղ մարդիկ կարողանում են մաքրվել կենցաղային աղբից։ Այսինքն, կյանքը ինքնամաքրման ընթացք է, ուզում եք ասել։ Իհարկե, բայց երբեմն մարդիկ խրվում են դրա մեջ, տեղի ունենում լրիվ հակառակը։ Ինչն է դրա պատճառը։ Դե որ կյանքից հաճույք կորզելու ցանկություն։ Հաճույքը վատ երևույթ է։ Իհարկե վատ է, երբ այն չի բխում հոգուց։ Իսկ սերը։ Հա, սերը։ Սերը դա ամբողջություն է, հոգի, սիրտ, մարմին, միտք։ Բայց կյանքում ինչ-որ բան միշտ խանգարում է։ Այո, մարդն հաճախ ինքն իր հետ ներդաշնակ չէ։ Այդ պատճառով էլ գտնում եմ իմ մարդու, ով իրեն օգնի գտնել իր ինքնաներդաշնակումը, բայց հաճախ սխալվում են մարդիկ։ Եվ սխալի համար հատուցում։ Ասմիկ, երբ մարդ չի կարող ապրել երջանիկ, ապրում է տառապանքի մեջ։ Մենք վաղուց կորցրել ենք ուրախանալ, ուրախ լինելու ունակությունը։ Գիտեք, ձեր գրածները կարդալուց հետո, ձեզ լսելուց հետո մարդ առավել ևս սիրահարվում է ակամայից։ Կյանքին։ Thank you.
Սիր հին սպասումից, ինչպես գարնան պտտահող, ու պշրվեց անդորը ձեր, իմ տխրության մայթերին գորշ տակույզերի արձագանքով, քո հայացքի հրդեհումով արևը նոր արևները ծնում հոգում, բայց հեռու ես կարոտի չապ, ու թե սիրուց մենք չենք խոսում, չէ որ գիտենք, և ես, և դու, սերն է նույն, որ մեզ իրար և կապում է, և բաժանում, սերն է նույն, որ մեզ իրար և կապում է, և բաժանում, սիրահարվում ոչ միայն կյանքին, նաև ձեզ. Պատասխանի։ Ինչ է, ինչ էր, թոր չէ իր ուզում։ Դու ինչ հատ, ուզում ես ասեց, որ սա ինձ թոր նվիրի, հա։ Սա ինձ թոր պիտի նվիրի, հա։ Հա, պատի նվիրի։ Լեսով էր։ Սրտից կեսներ, ռոզիներ։ Անկախ նրանից մանեին սիրում եմ, թե չեմ սիրում, ավելավա մանել մի անգամ ցավ ապրի, քան երեխա չունենալուց սաղս ցավ ապրենք։ Փիլիսոփայ ես դառել, Դոն Ժուանից հետո իմ էլ փիլիսոփայ ես դառել, մենակ թե չասես, ես չեմ ուզում խոսամ այդ մասին։ Ընդհանրապես, մարդասիրություն ա, մարդասիրություն չի, ճիշտ է դա։ Լավ, դու ես աղջկան չես ճանաչում, դու շատ միամիտ ես սրան ճանաչելու համար։ Սրան ամեն մարդ չի կարող ճանաչի, անգամ ամեն ինչ չի կարող ճանաչի, մենակ մայրը կարող ազգա, ծրայությունը։ Ինչ ուզում ես, ոնց ուզում ես, արա։ Ոնց ուզում ես ապրի, ինչ քայլ ուզում ես արա։ Նայա, մենակ հետո չզղջաս, մենակ զղջաս, թե չէ քո պատասխանատվության տակա։ Ես ձեռերս լվանում եմ, ես էլ բան չունեմ անելու, ես էլ բան չունեմ ասելու։ Ասում են զղջա չարասների համար, ոչ թե արասների։ Ես չկան հասկացակ, ես խմիչքնա, փիլիսո պասարկ։ Հա, հա, հելի նույն բանա, ես հիմա խամաց եմ, խամաց չեմ չէ։ Մանը ներ։
Մարդասիրությունը մարդասիրություն չի, ճիշտ է դա։ Ավելապա մանեն միանգամ ծավ ապրեց, կան երեխա չունենալուց սաղս ծավ ապրեց։ Ավա չէ, որ երեքով են դուրս եկել զբոսնելու։ Իհարկե, մենք առանց քեզ ինչպես կարող էինք գալ։ Դու էլ ես ուրախ չէ, պապ։ Քո ուրախությունը իմ ուրախությունն է։ Չէ, չէ, իմ ուրախությունը թող իմը լինի, դու քեզ համար ուրախացի։ Լավ, ես էլ ինձ համար կուրախանամ։ Դու էլ ես չէ ուրախ։ Ուրախ եմ, բալիկ։ Իսկ ինչ ես ժպտում։ Ժպտում եմ։ Բայց ես չեմ տեսնում։ Մտքում եմ ժպտում։ Այնպես ժպտա, որ ես էլ էլի տեսնեմ, քանի որ երբ դու տխուր ես լինում, ես էլ եմ տխրում։ Նայ, գնա մի քիչ խաղարա։ Գոնե Մարիի մոտ մի ցույց տուր վատ դրամատրությունը։ Ինչ անեմ, որ հոգսերի ծանրությունից ուղեղս ճզմվում արդեն։ Հոգսերը միշտ էլ կան ու կլինեն։ Այդ դրա համար էլ արդեն չեմ դիմանում, որտեղ ոչ մեկը չի լուծվում։ Օրինակ։ Իսկ դու չգիտես։ Պիտի ասես, որ իմանամ։ Էլ իմաստ ասելու, եթե չգիտես։ Որ մեկը ասեմ։ Որ մեկը ուզում ես։ Տունը նորմալ հագուստը, կանացի լիքը հարցեր։ Մի րոպե, տունը ինչ։ Հոգներ եմ, հասկանում ես, հոգներ եմ ես մի ապաղաղ ճղճիմ կյանքից։ Կարո՞ս նորմալ ասել ինչ ես ուզում։ Դու չես հասկանում։ Դե հիմա ընդամենը դժգոհություններ եմ լսում։ Տունը պետք է վերանորոգվի ու ինչ ուզում ես արա։ Բայց մեր տունը վերանորոգման կարիք չունի։ Ունի։ Կողքերդ նայում ես շքեղ, սիրուն կյանքը։ Մեր տունը շատ էլ կոկիկ, նորմալ տուն է, էլ ինչ ես ուզում։ Ինձ դա քիչ է։ Դու հիմա մենը քմաճուկներ տես, չէ՞ առաջ տանում։ Ոնց ուզում ես անվանի, ինձ դա մեկ է։ Լավ, ինչ ես առաջարկում, գնամ գողություն անեմ, աղտոտվեմ խղճից դեմ գնալով։ Գնա արա, ինչպես սովորական մարդիկ են անում, օրինակ բանկ մտի, բարկ վերցրու։ Բանկում ինձ գրավ դնեմ։ Վահան, պաղպաղակ եմ ուզում։ Հա, հիմա կգամ միասին կուտենք, լավ։ Լա։ Գնա, գնա, հիմա կգամ։ Աղջիկը ինչ ուզում է, անում ես։ Աղջիկս է չանեմ։ Ես էլ աղջիկատ մայրն եմ։ Ճիշտ է, մայրն ես, բայց քո կենսական պահանջները դարձել են քմաճիկներ։ Ես արդեն հոգնել եմ այս անիմաստ խոսակցություններից։ Կարո՞ս մեկ անգամ գոնե հստակ ասել ինչ ես ուզում։ Չէ, չեմ կարող ասել, եթե այսքան ասելուց հետո դու դեռ չես հասկանում, ուրեմն անիմաստ է խոսել։ Ուզում եմ ասես, այն ինչ-որ թաքնված է դրա ներքո։ Հոգնել եմ։ Thank you.
Company, նորաբաց կենտրոն Glendale-ում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ Դվի, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ Դվի Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունն ու եղեք ինքնավստահ։ Ինչ է? Ինչ ես լացում մացում? Ինչ է պատահել? Ֆեյշը։ Ինչ եմ կյանքը։ Ես քան դաժան։ Ինչ էս ամեն ինչը ինձ հետ կատարվում։ Ինչ է իմ գլխին էս ամեն ինչը թափվում։ Ինչի ես պիտի հաջորդ առավոտ փոխեմ իմ մտադրությունները։ Այնպես կուզեի ոչինչ ոչ հասկանալ, ոչ զգալ ու երջանիկ ապրել։ Դու ինձ հասկանում ես, չէ՞։ Ով ես, միգուցե ուրիշի հետ եք։ Ես Համոն եմ, ի՞նչ ա կատարվում, կասես մի հատ։ Չգիտեմ ինչա կապը։ Մարե, հանգստացի մի հատ։ Մի հատ բացատրի, ինչա կատարվում։ Համո դու շատ թեթև ես, շատ հումորով մարդ ես։ Ու սիրում ես ինքդ քեզ խափել։ Զարմանում եմ, գիտես։ Ինչ ես զարմանում։ Մի հատ մատ ինձ թվում ա դու պետք ա ուշքի գաս, խորը շունչ քաշես ու ասես, թե ինչ ա կատարվում։ Չգիտեմ։ Ինչը չգիտես։ Չեմ հասկանում։ Ինչը չես հասկանում։ Չեմ հասկանում, չգիտեմ, չեմ կարող խոսել, ավելի լավ ա հիմա լռեմ ես։ Մի հատ հավաքիքիսս աղջիկ ջան, ինչ ա կատարվում, չեմ հասկանում, ինչի՞ չես անում մի հատ։ Ես 5 ժամը հարցնում եմ, չգիտեմ, չեմ կարող, ես քո եղբայրն եմ, ես չգիտեմ ինչ պիտի լինի, ես սաղ կյանքը քո հարցերը լուծել եմ, հիմա ես անկարող եմ ինձ զգում, մեր կասես ինձ, բավական է! Եղավ այն, ինչ որ պիտի լիներ, ամեն ինչ նորմալ, այսպես էլ պիտի լիներ. Մի հոսրի, հասկանում ես, ազդում եմ վրել ես։ Արինստեք մեկենան, մի գուծ է հետ ընթացքում կարողանանք մի բան ճշտել։ Հասկանալ, հասկանում ես, ազդում եմ վրել ես։ Նստեք մեկենան ինձ տանես հեռու ես տեղից, ես ամեն ինչից հեռու տանես դու ինձ։ Գնանք հեռու։ Մանայ, գնացինք, արի։ Չեմ կարող։ Ուրդ։ Արի գնանք մեքենան նստենք, հասկանանք ինչ ա կատարվում, ինչ ես ներվեր ես ուտում, Մանայ, ինչ ա կատարվում։ Չեմ կարող, Համո, չեմ կարող։ Մանայ։ Thank you.
Գովասյանը։ Էդ դու պիտի Գովասիմ նոր հագուստը։ Հենց տեսնեմ կասեմ։ Գնամ հագնեմ։ Հայոց լեզվի հնչյունաբանված բառն արտահայտում է երևույթի իմաստությունը։ Հայոց լեզվի հիմքը մարդոցին տրվել է տիեզերական հնչյունային համակարգով։ Ինձ համար այդ համակարգից շեղումը բերում է անհասկանալի անորոշության։ Ուրախ եմ, որ հասկացաք։ Դու տղամարդ ես, ես կին եմ։ Հետո։ Հետո։ Բայց մենք ընկերներ ենք, չէ։ Իհարկե։ Դե դրա մասին ասում ասա, թե ինչ արա։ Կատարում, ես չեմ հասկանում ինչ արա կատարում։ Հուզվում ես, ես էլ եմ նեղվում, չէ։ Ես ուղի եմ։ Ուղի եմ։ Ինչ ասեցիր։ Chris, Chris, oh, Chris, oh, mama, what's our kanalu? Petka, San Michel, Petka Zang. Mama, so many gachti, Petka mana. Գաղտնիկ, պետք է զանգեմ ասեմ միաց։ Չէ։ Ինչի՞։ Որտե՞ղ զա մեր գաղտնիկը պետք է մնա։ Բայց չի կարող, չէ՞ որ մաման երկար սպասում էր գոհար մայրիկը շատ խորաքի դեմ ծամը։ Ակնե ստանդտ մորանում։ Համո, համո։ Ոչ ոք չպիտի իմանա։ Ես էլ դու չեմ գտնում։ Ես դու չունեմ։ Ես ընտանիք չունեմ, չես հասկանում, դու չեմ գնալու, ես հղի եմ, բայց ես դու չեմ գնալու, ես չունեմ ընտանիք, չես հասկանում, սա պիտի մեր գաղտիկը մնա, իմ ու քո գաղտիկը մենք ընկերներ ենք, չէ, չպիտի ոչ մեկին ասես, Mamãe montar. Mamãe se posso. Gnatsi. Մեր դասի հաջորդ թեման կլինի սևակի կյանքը և պոեզիան։
Մամ շատ գեղեցիկ է, բայց մամայի հակուս չէ։ Մամաները երիտասարդանում են, պապաները ծերանում։ Սիրելի ուսանողներ, սա էլ գրեցեք։ Ինչպես ասել է Մաշտոցը, ոգեղենությունը կենսական դրսևորում է, հոգին կենթանությունը։ Մարի, արի գնամ կոնե հարևաններին զարմացնենք։ Դու գնա զարմացրու, ես նկարս վերջացնեմ։ Բանը միևնույն ոգու և հոգու խոսողությունը վերածված գործողության։ Պապ, չեմ հասկանում ինչ ես ասում, բայց երևի խելացի բաներ ես ասում, ոնց որ երաժշտություն լսեմ։ Դասն ավարտվեց, մինչ վաղը, բոլորին շնորհակալ եմ։ Հա, Արթուր, քեզ խնդրում եմ գոնե այս տարի լիքվիդ չունենալ։ Մարի ջան, ես օնլայն դասընթաց հավոր բարդ է, բայց գիտես, հայրիկը պիտի անի։ Ուսանողներիցդ բացի գոնե երբեմն կարող էիր հայացք գցել կնոջդ վրա, մանամատ երբ նոր զգեստով է։ Եթե դու խոստանում ես, որ Սահակին ու տիկին գոհարին չես ասի, ուրեմն կթողնեմ։ Կլռեմ, ոչ մի խոստանում, ազնիվ խոստանում։ Բարև ձեզ, տիկին Մարին է։ Բարև, մամ։ Բարև ձեզ, էլի իրար հետ եք։ Մամ, երբ տխուր եմ, համոն միշտ իմ կողքին է, դու լավ գիտես։ Երբ տխուր է, համոն միշտ կողքին է, դուք լավ գիտեք։ Վախենում եմ ձեր ընկերությունը սիրով ավարտվի։ Մամ, լավ էլի, սա էլ ընկերությունը։ Օգտվելով առից ասեմ, որ հիվանդանոցից են գալիս, ձեր աղջիկը հղի է։ Վայ, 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 ես ինչ լավ բան ասեցիք, հենց հիմա էլ մաղարիչը կանեմ։ Քանի եկեղեցի եմ գնացել մում վառել, որ ես լուրը լսեի, ես ինչ երջանիկ եմ ես։ Կներեք, մի բան ասեմ էլի, տիկին Մարինեի փոխարեն ասեմ տատիկ ջան։ Թող աչքս տեսնի, թորս առոք, փառոք ծնվի, ինչ ուզում ես ասա։ Աղջիկս, ոչ ուրախանում ես, ոչ լալիս, բա Գոհար նուրա, Սահակ նուրա։ Մամ, ես մեր տուն եմ եկել։ Ո՞նց եղավ, եկել եք մեր տուն։ Մամ, ես էլ հետ չեմ գնալու։ Ո՞նց հետ չեմ գնալու։ Տիկին Գոհարը, Սահակը, գիտեն հղյությանդ մասին։ Չգիտեն, առաջինը դուք։ Ես պիտի ես լուրը զանգեմ Գոհարին ասեմ, թող իմանա ուրախանա։ Չէ, չէ, մամ, ոչ մեկին չասես էլի։ Մանե, ինչ ա եղել։ Մանե, ես գնամ, Մանե, ես գնամ։ Համո չգնաս, դու լրիվ գիտես, թե չէ Մանեն ինձ բան չի պատմի, համո հաստատ քո մատը խառնա։ Լավ էլի մամ, էդ ինչեր ես խոսում։ Մամ, հանգստացիր, հա, երեխան Սահակից է, կասկածում ես դու քո աղջկան։ Պարզապես շփոթվեցի, տարօրինակ տոնով ասեցիր։ Հա, մնալու եմ, ունդ միշտ եմ մնալու։ Տիկին Մարինա, ազնիվ խոսքի, ես ամբողջ ճանապարհին ասել եմ, ասել եմ, որ լավ է լինելու, խնդրում եմ գնա տուն, երեխան լավ լույս կբերի տանը, կփոխվի ամեն ինչ, երեխան խսմատ ա բերում, հասկանում ես, Սահակն էլ կփոխվի, ամեն ինչ կդզվի, բայց խնդրում եմ… Համո, մնալու եմ, համո, չեմ գնալու այնտեղ։ Ես հույսս դեռ չեմ կորցնում։ Մանե, ինչ է քո հետ կատարվում։ Մամ, ես ուզում եմ սիրել կյանքը։ Ես սիրում եմ ձեզ, բայց խոսակցությունը ինձ թվում է պետք է մնա մոր և աղջկա մեջ։ Ես գնացի, ցտեսություն։ Հա, աշխատանքի չեմ գալու, տես ինչ ես անում։ Այ, այ, բա ոնց կլինի։ Գիտեմ, դժվար է լինել, մի բան արա։ Շատ դժվար կլինի, քաշում ես էլի։
Հիմա սենց է պետք է։ Գնամ, խոչամ Սահակին, իմ լավ ընկերոջը, հաջողություն մաղթեմ։ Տիկին Մարինե, ես գնացից տեսություն, շատ հաճելի է, շնորհակալություն Տատիկ ջան։ Պաչեցի, պակա։ Խոնար, հնազանդվող, ընկալող, համբերատար, բայց ոչ հիմար։ Գիտեմ, հա։ 3 տարեկանից միայնակ պահել ես ինձ։ Ամեն ինչ արել ես, որ ինձ լավ լինի։ Պապային սիրելով ամեն ինչ արել ես, որ ինքը ընտեղ իրեն հպարտ զգա։ Մամ, ես չեմ ուզում քո ցավին ցավ ավելացնել։ Ես ուզում եմ ուղղակի ապրել։ Ուզում եմ իմ երազանքներով ապրել։ Իմանալով հղի ես նման որոշումներ ես կայացրել։ Թե կուզ թող չկատարվեն այդ երազանքները։ Բայց ես ուզում եմ այդ երազանքների մեջ ապրել։ Ո՞նց ես ապրելու։ Լավ եմ ապրելու, ես հավատում եմ, լավ եմ ապրելու։ Զարմանում եմ, դու ուրախ չես, որ կինդ գնացել է։ Քո մամայի ուզածը այդ չէր։ Չէ, մամայի ուզածը թոռնիկ ունենալն էր։ Դու շատ լավ գիտես։ Մամ, ես առավոտյան արթնացա, պապան տան մեջ, ուր է գնացել։ Մարի, ինչ արթնացել ես, նույն հարցն ես տալիս, տեղ է գնացել ասեցի։ Այդ ուր է գնացել, ոնից չի ասել։ Հրես, ջոգերա, ես իր համար հնազանդ կամակատար, կարիքները հոգացող, կսակ եմ էլ։ Դուք իմ անունը գիտեք, որովհետև գրքի վրա կարդացել եք, ես ձեր անունը չգիտեմ, եթե կարելի է։ Մանե։ Մանե։ Ես ինչ հիշեք։